Կերնի համբերել ես, տանդ մեջ խաղաղություն պահես։ Հոգնել եմ, կյանքս դժոխք ա դարձել է։ Ուզում ես հասես, գիտես, մի վայրկյան դժոխքի հոտը առնես, կասես երանելի եմ ես։ Իրար համբերելով եւ իրար ներելով, եթե մեկը մյուսի դեմ տրտնջանք ունենա, ինչպես Քրիստոսն էլ ձեզ ներեց, այնպես էլ դուք։ Մի քիչ խնդիր կա մի ընտանիքի մեջ, իրար չեն կարում ներեն, իրար դեմ տրտնջում են, ինչպես Քրիստոսն էլ ձեզ ներեց, այնպես էլ դուք։ Հիմա ուզում եմ քեզ մի հատ բան հարցնեմ։ Ախր այնքան անարդար են իմ հետ վարվել։ Այդ Քրիստոսի դեմ ինչը որ վարվեցին, ո՞րն էր արդար։ Այդ որ խաչի վրա հայհոյում էին, վրեն թքում իմ ու քո համար։ Հիշում եք ինչ ասաց։ Ների իրանց, հայր, չեն հասկանում ինչ են անում։ Բայց գիտեք ինչը։ Խաչի վրա Քրիստոսը մինչև վերջ համբերեց, որպեսզի ես ու դու փրկվենք։